Թանկագիններ, մենք կարող ենք հարմարվել մեր մեքենաների հետ, մեր տների հետ, մեր աշխատավայրի հետ, բայց երբեք սովորական պետք չի դառնա մեզ համար այդ ճանապարհը, որը մեր Տեր Հիսուս Քրիստոսը բացեց իր կյանքի գնով, իր չարչարանքների գնով։ Դա մեզ համար սովորական բան պետք է չլինի։ Մենք չպետք է ասենք, հա դե կիրակի օրը գնում ենք 2 ժամ էլ Տիրոջը հատկացնենք, մեր շատ սերտ, շատ զբաղված ժամանակից։ Դա անարգանք է, թանկագիններ։ Այդ ճանապարհը ոչ միայն կիրակի է բաց, ամեն օր բաց է մեզ համար։ Եվ միայն այնտեղ մենք կարող ենք շնորհք եւ ողորմություն գտնել։ Այնտեղ կարող ենք կյանք գտնել, այնտեղ կարող ենք նորոգություն գտնել, կյանքի իմաստ։